պես չնի անտիֆրիզ նապակաս։ Կարող է յուղ նապակաս։ Աշկից չոկերի ջուր նապակաս։ Ապե կարող է տարմազնա ժիտքս նապակաս։ Ապե հենա երևում ակումուլատորի կիսլատե նապակաս։ Ամարդ հանգստացեք հլը, յա։ Չեք խառնվե իրար։ Խորովածի շիշ նապակաս օգտագործում ենք։ Ահա, գնաց։ Հələ մի ոպե, մի ոպե։ Ապե ասում եմ, չէ յուղ նապակաս։ Դու պակաս չես։ Պակաս եմ, բայց ի՞նչ եմ ախպես։ 100 դրամ, 100 դրամ ախպես, 100 դրամ։